Մեղադրող դատախազներից էր եւ այն ժամանակահատվածում երբ մի քանի տասնյակ հիվանդություններ էին մատնանշվում եւ մարդը նաեւ կյանքի հետ կապված, կյանքի վտանգի հետ կապված խնդիրներ ուներ, այն մարտահրավերներ կյանքի հետ կապված, պարբերաբար իր դիրքորոշումը հայտնելիս ասում էր, որ չպետք է այսպես ապամեն միջոցը փոխվի։ Հիմա այսպիսի դատավորային կրկնեմ, խնդիրներ կան, խնդիրներ կան, եւ այդ խնդիրները շատ լուրջ են, բայց ասել, որ հավանականությունը զրոյական է, ես չեմ ցանկանում, առավել եւս որ մենք դեռ գտնվում ենք պրոցեսում, դեռ հաջորդ նիստին վաղ չեմ այսօր քննարկելու խափանման միջոցի արձը, սա է իմ մտածումը, շնորհակալություն։